Շարունակում ենք ծրագիրը, եթերում է RTN News-ն, արգել է հեռուստադիտողներ եւ արդեն մեր թղավարումը Արմեն Չիբուխչյանը, բարև ձեզ Արմեն։ Բարև ձեզ։ Թերևս ինձ համենայն դպս շատ զարմացրեց եւ նաեւ ելույթը որոշակիորեն մտածելու տեղիք տվեց, այս հոգ իրականությունը սա թե ես ինչ որ սխալ բան եմ հասկանում, համենայն դպս խոսքս Փեզեշկյանի ելույթի մասին է, ավելի ճիշտ ոչ թե ելույթի, այլ լրատվամիջոցներին տված հարցազրույցի հատվածներ եմ նայել, կարդացել ու զարմացած եմ հաճելիորեն ամեն դեպքում։ Եթե վերլուծեիք, լավ կլիներ։ Դե, ըստ էության սա այն տրամաբանության մեջ է, ինչի մասին մենք այստեղ խոսում էինք, եւ ըստ էության մենք մեր հերոստատողներին տեղեկացրել ենք ընդհանուր Իրանի տրամադրությունների մասին։ Այո, գլխավոր մեսիջը հետեւյալն էր, իդեպ Փեզեշկյանը Նյու Յորք գնալուց առաջ պարզվում է, ուրեմն հարցազրույց է տվել եւ ասել է, որ իրենք ուզում են նվազեցնել լարվածությունը Իսրայելի հետ։ Ինչը շատ մեծ քննադատության է արժանացել եւ ծայրահեղականների շրջանում մեծ աղմուկ է բարձրացել եւ առաջին ստիպված է եղել հերքում տալ, թե բա սխալ մեջ բերում է արվել նախագահից։ Սա ակնհայտորեն հող են շոշափում եւ փորձում են Իրանի ժողովրդին նախապատրաստել, որ օրինակ նույն պատասխանը Իսրայելին կարող է շատ ինչ-որ ծանր կամ ինչ-որ շատ մեծ սպասելիքներ չարտարացնելու համար։ Եվ գլոբալ սա նաև արվում է արևմուտքին հաջողանալու համար, հա, այսպիսի հայտարարությունները։ Բնականաբար ասել, որ Փեզեշկյանը միայնակ կարող էր այդպիսի հայտարարություն առնել ինքնագլուխ, դա սխալ է։ Սա բնականաբար Խամենեի հետ համաձայնեցված է, այո։ Մեկ այլ տարբերակով Խամենեին Փեզեշկյանին ուղղակի ժամանակ է տվել ենթադրաբար ակնհայտորեն, որ եթե ինքը կարողանում է հարցերը լուծել, կարգավորել հարաբերությունները, գործարքի միջուկային վերականգնել, պատժամիջոցներ, որովհետև Իրանի պարագայում էլ հրատապ հարց է կանգնած պատժամիջոցների հանելը, որովհետև Իրանում էլ իրականում տնտեսությունն էլ է չեղկվածք տալի, ինչպես մի շարք երկրներում, մենք կարող ենք նույն Էրդողանի հայտարարությունները նայել, եւ ըստ էության Իրանն էլ կանգնած է մի ճակատագրական հանգրվանին, որտեղ ինքն էլ պետք է կողմնորոշվի կամ պարկում է Չինաստանի տակ, հա, ես սկսում եմ Չինաստանի, որտեղ արդեն մի երկարաժամկետ ներդրման տակ Իրանը Չինաստանից հայտնվել է, եւ հաջորդ նման մեծ ներդրումը ուրեմն Չինաստանից կարող է ուղղակի կախվածության մեջ դնել, եւ ըստ էության այն նախագիծը, որ մենք ասում էինք Ասիայից Եվրոպա ապրանքների տեղանում, հիմնականում Հնդկաստանից, հա, Իրանի համար դա դառնում է հիմա շատ ակտուալ եւ շատ շահավետ պրոյեկտ, դրա համար պետք են հանվել պատժամիջոցները Իրանից, դրա համար պետք է պայմանավորել արևմուտքի հետ, ինչը եւ փորձում է հիմա անել Փեզեշկյանը, եւ բացի դրանից դա թույլ կտա Իրանին մեծացնել իր ազդեցությունը հարավային Կովկասում։ Ընդ որում ես վստահ եմ, որ Փեզեշկյանն եւ Իրանն եւ Խամենեին էլ պատրաստ են դրա դիմաց, որ Հայաստանը դառնա Եվրամիության անդամ, դրան էլ դեմ չեն լինի, որտեվ իրենք ուզում են սահման ունենալ Եվրամիության հետ։ Մենք ասել հարևան երկրների ուղղությամբ ենք մենք աշխատում, այնտեղ պետք չէ լինի, այսինքն իրենք ալի շուտ կգնան այդ զիջման, որ Հայաստանը դառնա Եվրամիության անդամ, իրենք Եվրամիության սահման ու դա փող բերի իրենց եկամուտ բերի այս պահին, և իրենք ըստ էության չկործեն իրենց ազդեցությունը, որովհետև մենք հիմա տեսնում ենք ինչա տեղի ունենում։ Ըստ էության Իրանը, դուք նկատեք, Իսրայելը ինչ է անում, Իրանը սահմանափակված եւ կարկանդված է գործողություններում։ Իսրայելը ակնհայտորեն ցույց տվեց իր տեխնոլոգիական առավելությունները, ցանկացած լուրջ ուրեմն պատերազմ կարող է բերել Իրանում շատ ավելի ծանր հետևանքների եւ լուրջ հարվածների։ Բայց ամբողջ աշխարհին է հակադրվում փաստորեն Իսրայելը։ Գիտեք, այս պարագայում մենք ասել ենք, որ Նեթանյահուն խնդիր ունի իշխանությունը պահելու եւ նա կարող է դատվել ուղղակի, եւ դրա համար ինքը անընդհատ փորձում է պատերազմը սանձազերծել։ Բայց ամենակարևոր հանգամանքը այն է, որ Փեզեշկյանը գնացել է Միացյալ Նահանգների լրջագույն մեսիջներով, եւ սա իհարկե չի կարող մեզ բոլորիս ճուրախացնել։ Այլ հարց է, որ բալիստիկ հրթիռների վաճառքի հետ կապված ԱՄՆ-ն պնդում է այդուամենայնիվ, որ Իրանը վաճառել է։ Մենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում լսումներ էին երեկ, եւ ԱՄՆ-ն ներկայացուցիչը պնդեց, որ Իրանը այդուամենայնիվ մի քանի 100 ուրեմն ֆաթե է կոչվում, ինչ է կոչվում, անունը չեմ։ Փեզեշկյանը ասաց ամենայն դեպս իմ նախագահության օրոք չի եղել։ Փեզեշկյանը ասաց, այո, որովհետեւ այո, ես չեմ բացառում, բայց պետք է հաշվի առնել, որտեվ հա այնտեղ Փեզեշկյանը նոր է ընտրվել, գուցե մի ամիս առաջ կամ այդ ընթացքումը փոխանցվել։ Դե գիտեք, տրամաբանական էլ չի, որ իր նախագահության օրոք եղած լինի, խոսքը այս տարվա մասին, որտեվ ես չեմ ցանկանում ներկայացնել, որ այս տարի փոխանցվել է, եւ ակնհայտորեն եթե գալիս է Փեզեշկյանը,
եւ պետք է դափոխանցել ու Փեշկյանին բերել նրան իմաստ, թե նա այն նախորդ ադմինիստրացիան պատահաբար զոհված, լավ էլ փոխանցում էր, ուրեմն խնդիր չկա։ Այսինքն եթե դու բերում ես ռեֆորմիստների, որոնք պետք է սկսենք բանակցել արևմուտքի հետ եւ զուգահեռաբար սատարում ես ուկրաինական պատերազմը, որը ի դեպ Փեշկյանը անուղղակի կամ ուղղակի անվանեց ագրեսիա Ռուսաստանի կողմից Ուկրաինայի դեմ, պատկերացնում ենք անվանեց ագրեսիա եւ ասեց, որ Իրանը մենք երբեք չենք խրախուսել ռուսական ագրեսիան Ուկրաինայի դեմ։ Սրանք հզոր մեսիջներ էին։ Այդ դեռ չեն հերքել։ Չէ, իրանք մենակ, եթե նկատել եք, հարգելի Արուս, իրանք մենակ Հայաստանին են հերքում, որտեղ ուրիշներին հերքելը կարող է վտանգավոր լինի։ Չէ, իրանք հերքել են, չէ, ասել են սխալվում։ Հա, չէ, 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 ես կարծեմ Ռուսաստանին եք ասում, հա, Ռուսաստանը չէր պատասխանի, այ հա, ինձ թվաց, հա, հերքելը, հա, ես հասկացա։ Այդ չեն հերքել, բայց օրինակ նկատեք, որ Ռուսաստանը բացի Հայաստանից արդեն բնավորություն է սարքել, ոչ մեկին չի կարող պատասխանել։ Ալիևին վախենում է, չնայած Ալիևը հարցազրույցի ժամանակ Ռուսաստանին շատ լուրջ ուրեմն կպել է, որ այն անջանները, ուժերը ռուսական, որ սատարում էին անջատականներին Արցախում, հիմա ուկրաինական դժողքում են։ Դե որովհետեւ միակ հնարավորությունը մնալու Կովկասում մնացել է Հայաստանը, ես այդպես եմ հասկանում։ Ոչ մի միակ պետությունը, որի վրա իրենք կախվածությունը մնում է Հայաստանի կախվածությունը, խորը մնում է Ռուսաստանից, եւ միակը, որի վրա իրենք կարող են, դա Հայաստանն է։ Ուրեմն ինչ վերաբերում Նեթանյահուին, տեսեք հիմա ինչ է տեղի ունենում։ Pager-ների պայթյուններից հետո ուրեմն հիմա իրենք փորձում են առավոտից երեկո սադրել Հզբալահին, որը պետք է մտնի պատերազմի մեջ։ Իհարկե Հզբալահը հատուկ են հարվածներ հասցնում է, բայց մենք ական հայտորեն տեսնում ենք, որ Հզբալահը այնպիսի հարվածներ չի, այսինքն Հզբալահը ոնց ասեմ պատերազմի տոն չի տալիս, հա, բայց ուրեմն Հայաստան հարվածներ, որոնք խոցվում են իսրայելական Իրանին սադրելուց հետո տեսան, որ Իրանը չի պատասխանում, հիմա անցել են Հզբոլահին սադրելու, որովհետև այնտեղ իհարկե Հզբոլահը կախված է Իրանից, հա, Հզբոլահի ազդեցությունը, Իրանի ազդեցությունը Հզբոլահի վրա մեծ է, բայց Հզբոլահը ինքը այնպես չի, որ 100%-ով կատարում է, այսինքն կկատարի Իրանի պահանջները, ինքը հաշվի կառնի, որ Իրանի մատակարարումները, Իրանի օժանդակությունը կարևոր եւ կրիտիկական են իր համար, բայց ինչ որ մի պահի այդ ուրեմն երբ որ արդեն հասկանան, որ Իրանն էլ ոչ մի բան չի անում եւ այլն, այս իրավիճակում Հզբոլահը, այս սայլը գիտեք Իրանի համար վտանգավոր, Հզբոլահը կարող է ուրիշ բան գտնի, հովանավոր գտնել, հա, եւ այլն եւ այլն, այս էս տրամբանցիան մեջ։ Եվ հիմա Նեթանյահուն ամեն ինչ անում է Հզբոլահին նոր հարվածներ են հասցվում, հիմա ակնկալելով պատասխան հարվածներ, մեկ շաբաթ պատերազմական դրությամբ էս մի բան են հայտարարել, և նորից մեծ քանակությամբ ոչնչացրել են Հզբոլահի զինյալներ եւ ասել են, ոչ միայն չենք նվազեցնելու, այլ մեծացնելու ենք դեր ինտենսիվությունը։ Բայց դեր խոսել կարելի է իհարկե այս մասին, եթե այո, այո, կշարունակենք Կովազդային դաթարից հետո։ Ինչու ֆիլմեր, սերիալներ դիտելու համար հենց Arflix։ Օրինակ, ցանկանում եք դիտել Բախում, Տանդեմ կամ Դասամիջոց սերիալները եւ չգիտես ինչու նաեւ փնտրում եք այդ կոնտենտը գողացող կայքերից կամ էջերից, չգիտակցելով, որ դրանք հենց Arflix-ի արտադրանքն են եւ դրանք դիտելը պետք է հենց Arflix-ի արտակներում։ Եվ հետո զարմանում եք, որ ձեր մեյլը կամ տվյալները հայտնվում են ինչ որ սև ցուցակներում եւ ենթադրենք նույնիսկ մերժվում եք, երբ դիմում եք վիզայի համար, չհասկանալով պատճառը, կամ ունենում եք այլ հնարավոր խնդիրներ, քանի որ Arflix-ի կոնտենտը գողացող էջերն ու կայքերը արդեն գտնվում են կիբեր հանցագործությունների դեմ պայքարող հաստատությունների տիրույթում եւ ընթացող քննությունների եւ դատավարությունների արդյունքում այդ զեղծարարների տվյալների բազան ամբողջությամբ հայտնվում է նաեւ համապատասխան ներքին եւ միջազգային հետաքննող մարմինների մոտ։ Ինչ է, ափսոսում եք մոտ 2500 դրամ նոր սերիալներ եւ ֆիլմերը որակով դիտելու համար։ Ինչ է, ցանկանում եք դիտել, բայց չվճարել եւ չզարգացնել ֆիլմ արտադրությունը։ Հուսանք, որ ոչ։ Հուսանք, որ նրանք, ովքեր դեռ չեն գնահատում Arflix-ի հսկա թիմի աշխատանքը եւ անբարոյ կերպով գողացող էջերի օգտատերերին խրախուսում են, արդեն հիմա, հենց այս պահին, կասեն ոչ գրպան մտնողներին, կասեն այո որակին, կասեն այո հարմարավետությանը եւ օգտվելով պարզ հավելվածից մեկը կումով, արագ ու որակով կարող են դիտել սերիալները կամ ֆիլմերը, կասեն այո Հայաստանին եւ օրենքի ուժին, կասեն այո Arflix-ին եւ վճարելով ամսական չնչին գումար հնարավորություն կտան ու կմասնակցեն նոր հայրենական ֆիլմերի եւ սերիալների շարունակական արտադրությանը։ Ներբեռնիր Arflix բոլոր հաշտակներից կամ այցելիր arflix.com։ Ժամանակն է կոնտենտը դիտել արժանապատիվ եւ քաղաքակիրթ եղանակով։ Ի դեպ, շնորհակալ ենք Arflix-ի հազարավոր բաժանորդներին,
Շնորհակալ ենք, որ գնահատում եւ միանում եք մեզ հստակ իմանալով, որ հետաքրքիր է լինելու միշտ։ Շարունակում ենք ծրագիրը, մեր տաղավարում է Արմեն Չիբուխչյանը, մեր զրույցը պարոն Չիբուխչյանի վերլուծությունները մեր ցավոր արևելյան թեմայով էին, երևի բանուն դեռ ասելու պարոն Չիբուխչյանը։ Այո, եւ ես իմաստով ավարտելով այս թեման, այս իրավիճակում, այ իհարկե իրեփ Փեզեշկյանն է զգուշացրեց, որ սա կարող է վերածվել տարածաշրջանային պատերազմի, դե որտեվ գիտեք ինչ է, ասում են անընդհատ տահանդուրժելը կարող է, այսինքն այս պահվածքը հանդուրժելը կարող է ուղղակի մի օր վերջանա, եւ դա շատ վատ կլինի, որտեվ մենք այստեղ տեսնում ենք, որ դրան սպասում է Ալիևը մեծ պատերազմի, դրան սպասում է Պուտինը, որ ուշադրությունը իրենից շեղվի ինքը Ուկրաինայում հրարցելուց, ցավոք սրտի է դա իրավիճակը, բայց այս իմաստով տեսեք, Իսրայելի ժողովրդին եթե թվում է, թե իրենք ուրեմն այդ պատերազմի չեն դուժելու եւ իրանց երկաթյա գմբեթը իրենց պաշտպանելու, այս չարաչար սխալվում են, այո, ինչ որ չափով ամանեն կարող է ներմուծվել այդ պատը, խառնվել այդ պատերազմին, բնականաբար դաշնակիցները, եվրոպական երկրները, հաշվի առնելով վերաբերմունքը Իսրայելի նկատմամբ, պետք է հասկանալ ինչ չափով եւ այլն, բնականաբար, բայց եթե իսկական ասում եմ լուրջ պատերազմ սկսի եւ Իրանը օգտագործի իր մեծագույն այսքան ամբողջ արսենալը եւ անընդհատ չկարողանան, տեսեք, շատ փոքր է Իսրայելի տարածքը, շատ փոքր է եւ ընդհանրապես այդտեղ խիտ բնակեցված տարածքներ են եւ հերիքա մի քանի ծանր հրթիռ ընկնի ուրեմն իսրայելցիների վրա, այն ժամանակ իրանք ամբողջությամբ եւ լրջորեն կարող է հաղթենել պատերազմը, կարող է իրենք ավելի շատ մարդ սպանեն, կապ չունի, բայց եթե դա հաշվի առնել բնակչության տարբերությունը, նշենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները արտգործնախարարության Սպիտակ տան մակարդակով քանիցս արդեն հայտարարում է, որ իրենք կապ չունեն այդ հարցակումների հետ։ Այո, Լինքենն է հայտարարել, որ իրենք կապ չունեն այդ օպերացիաների, այդ պեյջերների գործողությունների, ասես մենք չենք իմացել այդ մասին։ Հետաբար լրջագույն հարց է այստեղ կանգնած, որ ուրեմն իսկ ինչ է ակնկալում, այս հետաբար Իսրայելի ժողովուրդը օր առաջ պետք է լուծի Նետանյահուի հարցերը։ Պետք է լուծին այդ այն հարցը։ Փորձեցին, մի անգամ չստացվեց, չէ՞, մեծ ցույցեր էին, բայց անընդհատ ցույցեր են այնտեղ։ Ի դեպ ասեմ, նախկին Իսրայելի վարչապետներից մեկը, ուրեմն արդեն որոքը դիմություն են եւ նախկին պաշտոնյաներ արդեն հստակ ասում են, որ Նեթանյահուն գնում է Վաբանկ եւ Նեթանյահուն ունի որևէ տեսլական, թե ինչպես է սամիջը շարունակելու, որովհետեւ Գազայի հատվածում մոտարապես 2-ից 2.5 միլիոն մարդ է բնակվում, միլիոն, այդ փոքր հատվածում, երկու թաղամասում 2.5 միլիոն մարդ է, 2 միլիոն ապրում։ Ապրելն էլ գիտենք ինչպես են, որտեղ են։ Այո, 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 եւ սա բերել է հումանիտար աղետի արտագաղթի, եթե սահմանները բացվեցին, հա, նույն Եգիպտոսը պինդ պահում այդ սահմանը, որ այդ արտագաղթը չմեծանա, եւ կատաստրոֆիկ իրավիճակ է այնտեղ լինելու։ Եվ եթե իսրայելցիներին թվում է, որ այդ 2 միլիոնին հեսա ոչինչ չհասնելու են, չէ, 2 միլիոնին ոչինչ չհասնելը հեշտ չի։ Եվ ել եմ ասում, քանի իրենք էս ինչ որ առումով հաղթած վիճակում էս ամեն ինչը կարող են մարսել, նույն Իսրայելի ժողովրդին ձեռը տալու էս ամեն ինչը կանգնի, բայց դա պետք է անեն իրենք, ոչ թե ուրեմն իրենք պետք է Նեթանյահուին ուրեմն հանեն, բերեն մեկին, որը կկարգավորի իրավիճակը, որտեղ այդ նույն Գազայի ժողովրդը իրենք պետք է ապրեն, չէ՞, որ վերջի վերջո պետք է կողքի ապրեն։ Նախագահ Բայդենն էլ այսօր ՄԱԿ-ի գագաթնաժողովին իր ելույթում անդրադարձավ այս փաստին, կարծեմ դուք էլ եք այդ մասին ինչ-որ բան ուզում ասել։ Դե նախագահ Բայդենը անդրադարձավ իրավիճակին, երկու կողմանի կրկին նշեց, որ հոկտեմբերի 7-ի պատճառով է եղել, Համասի պատճառով եղել այդ ամեն ինչը, շատ հստակ շեշտեց, բայց նաև ասեց, որ այս ամեն ինչը պետք է դադարեցնել, որովհետև երկու կողմից էլ մեծ զոհեր կան եւ առավելովս 30 քանի 40 հազարից ավել արդեն զոհ կա, ուրեմն բանի մասով, Գազայի հատվածի ժողովրդի մասով հումանիտար աղետ եւ այլն եւ այլն, դա մեջը շեշտեց, բայց նախագահ Բայդենի ելույթը շատ հստակ էր եւ ըստ էության նախագահ Բայդենը ակնարկեց, որ բազմաթիվ պետություններ խնդիր ունեն իրենց համար կողմնորոշելու, իրենք Ուկրաինայի կողմն են թե ոչ, եւ ես արմով շատ կարեւոր մեսիջ գնաց, ասած ես իմ համար այդ հարցի պատասխանը տվել եմ, հիմա պետք է որոշում կայացվի, ինչպես պետք է ավարտվի այդ պատերազմը, որովհետեւ տեսեք, եկել է մի փուլ, որտեղ արևմուտքը հասկանում է շատ լավ, հիմա եթե շատ զինեն Ուկրաինային,
պատերազմի, ուրեմն ճիշտ է, շատ դեմ շատերը ասում են, որ այ եթե ինչքան է զինես, Ուկրաինան տարբերակ չունի տարածքները հետ վերելու, Ռուսաստանը տարբերակ չունի Ուկրաինան գրավելու։ Հետևաբար ստեղծվել է պատային իրավիճակ, եւ որի հետևանքը կարող լինի շատ ողբերգական եւ այլեւան։ Իրականում այդպես չի։ Իրականում եթե արևմուտքը զինի Ուկրաինային, իրանք է շատ լավ գիտեն, որ պատերազմը կհաղթի Ուկրաինան կես տարում, մեկ տարում այդ պատերազմը կհաղթի։ Զելենսկին ասում է մինչեւ տարվա վերջ։ Այո, Զելենսկին բեկում կլինի։ Այո, բեկում կլինի եւ վստահաբար, բայց ես վստահ եմ, որ արև ինչի է Բայդենը այդ հարցը դրում։ Իրենք էլ դեռ չեն որոշի փաստեն ինչպես պետք է ավարտվի այս պատերազմը։ Ստացվում է, որ Զելենսկին եկել է իր առաջարկով, որը չի բացահայտվում։ Գիտեք ինչ, իրենք հույս ունեին Պուտինին սեղմել այնքան, մինչև որ, բայց շատ նուրբ խաղ է, դու այդպես չես կարող այսպես հիմա գծով տանել այնքան, մինչև ասենք տենց, որտեվ տարբեր հանգամանքներ կան Զելենսկին ու Ուկրաինային, Ուկրաինան շատ ճիշտ ժամանակին սկսեց իր պայմանները առաջադրել, ասել չէ, դուք մեր հաշվին ուզում եք ձեր հարցերը լուծեք, այդպես չի լինելու, մենք էլ պետք է օգուտներ ստանանք, հա, եւ հիմա Զելենսկին կոնկրետ առաջ է ընկել եւ բերել է ծրագիր, իր հաղթանակի ծրագիրը, ընդ որում դա չի նշանակում, որ պետք է միանգամից բոլոր տարածքները վերադարձնել, հա, Զելենսկին բերել է ծրագիր, ասում է, ես այդպես եմ ենթադրում, եթե դուք ուզում եք ավարտել պատերազմը, ուրեմն այդ պատերազմը պետք է ավարտվի տրամաբանական, օրինակ դուք չեք, այսինքն ես չեմ հրաժարվելու իմ տարածքներից երբևէ, ուրեմն պատերազմը եթե կանգնում է ինչ որ կետի, ես պետք է ունենամ համբողջական երաշխիք, որտեղ մոտավորապես մամուլը շրջանառվում է։ Այո, այո, Ուկրաինայի տարածքները պետք է վերականգնվեն, հա, ամբողջ տնտեսությունները, երկու համակարգը։ Երաշխիքներ, եթե դեմոկրատները չհաղթեն։ Այո, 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 երաշխիքների մասը, այսինքն 4 տարի, եւ Ուկրաինան պետք է զինվի վերջին խոսքով եւ ամենաբարձր տեղ եւ այն քանակությամբ, որ Ռուսաստանի մտքով այլևս չանցնի։ Բայց ես ենթադրում եմ, որ ես ամեն ինչի հիմքում նաեւ դրված է հետեւյալը։ Տեսեք, ամեն ինչ, նաեւ այս տրամաբանությունը կա Ուկրաինայի կողմից, որ պատժամիջոցները չպետք է դադարեն։ Այսինքն Ռուսաստանը չպետք է, օրինակ ոչ որ Թրամփն ասում, ես կգամ պատժամիջոցները կանեմ, ոչ, Ռուսաստանը կմնա այս նույն իրավիճակում տնտեսական այնքան ժամանակ, քանի դեռ ինքը չի ազատագրել Ուկրաինայի տարածքները, որքանով ես հասկանում եմ, խոսքը սրա մասին է, որովհետև եթե պատերազմը կանգնում է եւ դու պատժամիջոցները հանում ես Ռուսաստանի վրա, ինքը նորից նավթային եկամուտները ստանում, նորից զինվում է եւ այլ եւ այլն, դու ոչ մի երաշխիք չունես, որ նույն Ռուսաստանը վաղը նորից չի հարձակվել, ինչքան էլ դու զինես Ուկրաինային, դու երբեք երաշխիք չունես Պուտինի ուրեմն վարչակարգերը, իսկ Պուտինը եւ վստահաբար շտապելու է 5 տարվա մեջ, առնվազն 5 տարի պաուզայա վերցնելու, 3-ից 5 տարի զինվելու է եւ վստահաբար մի բան նորից փորձելու է, շատ մեծ հավանականությամբ, այսպես ասենք, լավ, չասենք վստահաբար, շատ մեծ հավանականությամբ մի բան փորձելու է նորից, որտեվ նա դժվար թե սա միջը մորանա ու մարսի։ Հետեւաբար այս իմաստով Զելենսկին հստակ կարծում եմ ծրագիրը առաջարկում, բայց նորից եմ ասում, տեսեք, Եվրոպայում էլ արդեն կան մոտեցումներ, թե բա տեսեք, մենք հիմա զիջում ենք Չինաստանին, զիջում ենք Միացյալ Նահանգներին, տնտեսապես, այ մենք զրկվեցինք էժան էներգիայի աղբյուրից, որ մեզ Ռուսաստանը տալիս էր ածխաջրային էներգիայի աղբյուրից եւ այլ եւ այլն, այսպես արդեն լացը գնում է, հա, մոտավորապես, հա, ուրեմն հիմա գիտեք ինչ մի շրջան է սկսվել, շատ լուրջ ներքին, ուրեմն պայմանավորությունների ներքին բանակցությունների շրջան է սկսվել, ուրեմն, եւ կարծես թե ինչ որ եզրագից երևում է արդեն, եւ բոլորը փորձում են իրենց բանակցային դիրքերը ուրեմն ուժեղացնել, ամրապնդել։ Իդեպ ասեմ, այս իմաստով նաեւ Ռուսաստանն է ուզում շատ արագ այդ պատերազմը դադարեցնել, որովհետեւ ինքը ուղղակի ռեսուրս չունի այդ պատերազմը շարունակելու, ուղղակի ռեսուրս չունի։ Էլի կարելի է շարունակել զրույցը, միշտ եմ ես մասին ասում պարոն Չիբուխչյանի հետ զրուցելիս, բայց մեր ժամանակը սահմանափակ է, այսօր էլ այն ավարտվեց, ցտեսություն, շնորհակալություն։ Հաջողություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն, արգելի հեռուստադիտողներ, կհանդիպենք վաղը։